Ապաշխարել ոչ թե նշանակում է ափսոսանքով նայել անցյալին, այլ հույսով նայել ապագային։ Ոչ թե կենտրոնանալ անցյալում գործած մեղքերի, սխալների ու թերությունների վրա, այլ նայել Աստծո սիրո զորության վրա, որ կարող է փոխել։ Ոչ թե նշանակում է նայել, թե մենք ինչ պետք է անեինք անցյալում, այլ հայացքը ուղղել, թե ինչ կարող ենք անել հիմա ապագայում։ Եւ այս իմաստով շատ կարեւոր է մեզ համար այսօրի գաղափարը։ Այսօր յուրաքանչյուր քրիստոնյայի կյանքում ապաշխարելու ժամանակը այսօրն է, հիման է, այստեղն է։